Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նոր բնակարանների բանալիներ է հանձնել Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Սանկտպետերբուրգի գիտությունների եւ արվեստների ակադեմիայի թղթակից անդամ Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի տնօրեն արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր Արարատ Աղասյանին եւ Երևանի քաղաքային խորհրդի գործադիր կոմիտեի նախկին նախագահ Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանակիր Գյումրի վերածնունդ բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Փարիզ Գյումրի եւ Երևան քաղաքների պատվավոր քաղաքացի Մուրադ Մուրադյանին Շնորհավորելով բնակարանների տրամադրման կապակցությամբ քաղաքապետ Տարոն Մարգարյանը բարձր է գնահատել նրանց անձնական ներդրումը ինչպես հայ մշակույթի, այնպես էլ Երևանի զարգացման գործում։ Վերջի 2-3 տարիների ընթացքում Հանրապետության նախագահի առաջարկությամբ մենք այն ճանաչված մարդկանց, ովքեր իրականում բնակարանի կարիք ունեն, տարին փորձում ենք 4-5 հոգու բավարարել։ Եվ համոզված եմ մեզ նման մոտեցումը շարունակական է լինելու և մեր քաղաքապետարանի թիմով մեր ցանկությունը ոչ թե տարին 4-5, այլ լինի տարին 10-20-30-40։ Շնորհավորում եմ։ Մուրադ Մուրադյանն ու Արարատ Աղասյանն էլ շնորհակալություն հայտնելով իրենց վաստակը գնահատելու համար նշել են, որ քաղաքային իշխանության սույն որոշումն իրենց համար իսկապես հաճելի ու երկար սպասված անակնկալ էր։ Պաշտպանվար ամենավեճ ոչնչությունը կարծիքով առաջին է։ Լավ ամուսնանալ, հաջող ամուսնանալ, երկրորդը երեխաներ ունենալ, և երրորդը բնակարան ստանալ իմ կարծիքով գերագույն ուրախությունը յուրաքանչյուր ընտանիքի համար։ Ցանկանում եմ, որ Երևանում քաղաքաշինությունը այնպիսի մակարդակի հասնի, որ յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունենա հնարավորությունն այս բախտին արժանանալ։ Բնակարանի հարցը ինձ երկար տարիներ շարունակ մտահոգել է, կարելի ասել, ինձ թվում էր անլուծելի, բայց դուք եւ պարոն նախագահ այսպես իմաստացություն ունեն եւ դուք այդ հարցը լուծեցիք։ Անչափ շնորհակալ եմ։ Երախտապարտում երբեք չեմ մոռանում այդ նավությունը եւ անկեղծորեն եմ ասում, որ ես ուրախ եմ, որ Երևան քաղաքը, մեր մայրաքաղաքը անձին ձեզ ունի նման սրտացավ երևանցների մասին։ Նրանց հոգսերով ապրող, մտածող երկավար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Նշենք, որ Երևանի ավականին մարտի 19-ին գումարած նիստում որոշում էր կայացրել Երևան համայնքի սեփականություն համարվող բնակարանները տրամադրել Արարատ Աղասյանին և Մուրադ Մուրադյանին։